Ես մտել եմ մի անգամ իմ բարեգործական գործով, իմ ճանաչած բժիշկներով, մեր Հայաստանի հետ կապված բարեգործական գործերով եթերներ եմ դուրս եկել, իհարկե։ Նիկոլ Փաշինյանը չկար այստեղ, դուք կգայիք պատարագի։ Հա, ինչու՞ չէ։ Մտել եմ, դուրս եմ եկել։ Դուք որտեղից գիտեք, որ չի։ Մի րոպե։ Ես Լիքն է, տեղ չկա։ Որ ոնց մտնենք, տեղ չկա։ Չէ, ես չեմ խոսել։ Համենայն դեպս ես ձեզ լրագրողներին եմ ասում, բոլորին ես ուզում եմ, որ այս երկիրը նորմալ, ես գիտեմ լրագրողներին ովքեր են, շատ բան գիտեմ, չեմ ուզում ասեմ։ Ինչու՞ չէ, ճանաչում ենք բոլորին, ինչու՞ չէ։ Ես ասեցի, Ձեզ ուզում են շատ բաներ կա, հիմա պարտադիր չի, որ մենք արտահայտվենք այս պահին։ Ձեզ ուզում են շատ խոսացնեն, որ մի բառ գտնեն, որ ես գիտեմ, հեսա սկսելու եք սխալ բաներ գրել։ Դուք արհամարեք, դուք հիմա դուք սկսելու եք արհամարեք դուք իրան։ Դուք եք խանգարում, այ բոլորին դուք եք խանգարում, այս 5 հոգով խանգարում եք բոլորին։ Այս ճանապարհը բացեք, բացեք, որ ժողովուրդն է դա։ Տեղը չկա։ Ժողովուրդ, բայց դուք նորմալ եք համարում, որ ծնող բան զոհվածի մորը ուղղորդեն գնա միտինգի։ Նորմալ եք, ո՞վ է նորմալ համարում, որ զոհվածի մորը ուղղորդեն գնա։ Հա, ձայնագրությունը, որ բանին աղան աբեղային ասում են, որ մայրիկիդ վերցրու գնա միտինգ Նիկոլի դեմ, ինքն էլ ասում է, ես ոչ նիկոլական եմ, ոչ էլ իմ մայրը։ Երեխեք, ինչ որ մեկից երեխուն տակություն է ունենում, ամբողջ գիշեր դողդողում ենք, չենք քնում։ Երիտասարդ ո՞վ է գրողում, ո՞վ է գրողում։ Դուք տեսել եք հիմա մայրաթոռում գրող։ Դուք եք խեղաթուրում, ինչի եք ուղղաթուրում։ Ինքը ասել է որպես եկեղեցի եք այդ բառերը, խեղաթուրում եք ժողովուրդ։ Չէ, որովհետև մենք բարձր չենք ասում, բարձր չեմ, քանի որ Երբ է լինելու, ասեցիք առջևում կլինի։ Ժողովուրդ ջան, լավ ա լինելու։ Ճշմարտությունը հարգելու է։ Աստված պահապան բոլորին։ Ես ասել եմ գրոհի մասին։ Ես հենց առաջինը կլինեմ, եթե գրոհ լինի։ Ավելի լավ է մեջքով շուռ արեք, արհամարեք իրան։ Հանեցին դուրս, ինչի չդրեցին բադա։ Մենք ուզում ենք երիտասարդին ինչ հայհոյանք։ Մենք ուզում ենք ազատ անկախ Հայաստան լինի։ Ոչ թե Կիրիլի հավգիտներից կախվենք։ Հերիք է, ամոթ է։ Սիրեք ձեր հայրենիքը, սիրեք Հայաստանը, ոչ թե ռուսերի։ Եկեղեցի դուրս ենք եկել, մտել դուրս ենք եկել, այսպիսի բառապաշարով եք խոսում։ Բա ձեր բառապաշարը ինչ է։ Դուք հայ եք, դուք հայ եք։ Դուք ձեզ քրիստոնյա եք համարում։ Ամոթ ձեզ։ Ձեզ մաքուր քրիստոնյա եք համարում։ Եկեղեցի գնում եք դուք։ Եկեղեցի գնում եք, չեք գնում։ Ամբողջ օրը ես ձեզ գիտեմ, ձեր այդ լրատվականների, ես շատ բան գիտեմ, չեմ ուզում ասել։ Իհարկե ձեզ լավ վարձատրում են, այդ գիտեն, ամբողջ աշխարհը գիտի։ Հիմա ես կապեր ունեմ Եվրոպաներում, սփյուռքահայ, ես սփյուռքահայ ընկերներ ունեմ, բոլորը տեսնում են, ստեղ ինչ ա կատարվում, ամոթ ա դա, հասկանում եք, խայտառակել եք դուք։ Ասում եք բոլորիս մասին տվյալներ ունեք։ Ինչու՞ չէ, բա ձեզ ճան մասին էլ ունեք։ Իմ մասին, ես, իմ մայրս եղել ա նախկինում Կարեն Դևեշյան ազգային ժողովի պատգամավոր։ Ես ձեզ Հպարտ եմ, որ լավ մամա ունեմ, ես նայում եմ ընդդիմադիրներին, ամաչում եմ, երբեք իմ մորս նման չեն։ Այո, ազգային ժողովի պատգամավոր է Կարեն Դևեշյան, Լուսիա Հովհաննիսյան, բոլորն են ճանաչում, մինչև հիմա էլ հարգում են, հպարտ եմ իմ մայրիկով, այդքան բան ձեզ։ Իսկ ես ձեր այս ընդդիմության լրագրողներին նայում ենք, խայտառակ, ամբողջը կայքերով են գնացել։ Ինչպես։ Ինչպես։ Բայց դուք եք եկել ախր տեսախցիկների առաջ կանգնել, տիկին ջան։ Ձեզ ընդհանրապես մենք սկզբում հարց չենք տալիս, դուք եք գալիս։ Հələ Ոչինչ, թող իմանան, որ այս ժողովուրդը այդքան հիմար չի։ Ձեր հիմար հարցերին պիտի պատասխանել։ Եկել եք արդեն ձեր բանով, որ այստեղ նայեք, մարդ, որ սա որ Ասել եմ, որ գաք, չեմ լարվում, դուք ով եք, որ ես էլ լարվեմ ձեզ։ Օրինակ, որ Ուզում են մի բառ խլեն ձեզանից, որ մի ասեք, արհամարեք, այսպես մեր Հիմա դուք էլ մեր հարցերին չեք պատասխանի։ Մեջքով, մեջքով, մեջքով։ Բայց դուք եկեղեցու բակում եք ու եկեղեցում Մենք ձեզ մեջքով ենք կանգնում, որ արհամարում ենք։ Մեզ մի նկատեք, պատարագ է գնում։ Դա ձեզ չի վերաբերում, մենք ոնց ենք կանգնում։ Ձեզ եք արհամարում, թե Այո, ձեզ։ Ձեզ ենք արհամարում։ Ասում են մեջքով եք կանգնում, որ չեք թեքվել, ասում են մեզ արհամարում։ Մենք լրիվ ուրիշ բան ենք նկարում։